Ծոր ջան, հիշ մեկ ինչ էին ասում, որ բանակը քանդում ենք, որ բանակը թալանում ենք, տանում ենք Կանադա ենք տուն առնում, Շվեյցարիա ենք տուն առնում, Ֆրանսիա ենք տուն առնում։ Հիմա տեսաք ինչ ա տեղի ունեցել։ Այդտեղ այդ օրը միլիարդների զենք ա անցել ձեր աչքի առաջ։ Բայց դա ընդ որում 7 տարբեր երկրների արտադրանք, 7 տարբեր երկրների։ Սա ինչով է կարևոր։ Սա ինչով է կարևոր, որովհետև երբ որ ժամանակին մենք մեկ-երկու երկրներից էինք զենք ձեռք բերում, եւ եղել է վճռական պահեր, երբ որ մեր զենքի մատակարարման ճամփեն փակել են։ Եղել են պահեր, ժողովուրդ, մենք 100 միլիոնով փող ենք փոխանցած եղել, մեր զենքը չեն տվել մեզ, որովհետև մեզ ուզեցել են Հայաստանի շահերին հակասող որոշումներ պարտադրել։ Բայց ես ձեր օգնությամբ, ձեր օգնությամբ, միայն ու միայն ձեր շնորհիվ, ես կարողացել եմ ոտերից վրա ամուր կանգնեմ Հայաստանի շահերի պաշտպանության դիրքերում։ Եվ ոչ ոնց որ այսօր մենք զենք առնում ենք ոչ թե մեկ-երկու երկրից, այլ 7, ամբողջ միջազգային զենքի շուկան մեզ համար բաց է։ Եվ այսօր էլ նույն վիճակը, մեր քաղաքականությունն էս է։ Այո, մենք պետք է արտադրենք շատ բիբար, շատ լոլիկ, շատ ծիրան, շատ ձուկ, շատ բան, շատ ալկոհոլային խմիչք, բայց մենք պետք է ոչ թե 90%-ը արտահանենք մի երկիր, որ դա մեզ համար դառնա ազդեցության լծակ։ Եթե դա ազդեցության լծակ է, ոնց ուզենք օգտագործեն։ Մի օր տրամադրությունը լավ չի լինի, կասեն, սենց պետք է անենք, նենց պետք է անենք։ Բայց երբ որ դա մենք ոնց որ զենքը 7 տարբեր երկրից ենք ձեռք բերում, ընդհակառակ իրանց սկսում են մրցակցել իրար հետ, ու դա տեղի է ունեցել։ Մենք սկսեցինք կոնկրետ երկրների հետ պայմանավորվեցինք զենք առնելու շուրջ, իրանց զենքի շուկան մրցակից երկրներ եկան մեզ ավելի լավ առաջարկներ տվին, ավելի լավ գներ տվեցին։ Հետո այն մյուսները եկան իրանց լավ պայմանները ավելի լավացրին։ Եվ մենք այսօր ունենք նոր բանակ, ինչի առիթով ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ։ Բայց ամենակարևորը, ամենակարևորներից մեկը եւ հանրապետության հրապարակում ենթադրում եմ տներում էլ այդ նույն վիճակը։ Ամեն անգամ, երբ որ հաղորդավարը ասում էր հրապարակ է մտնում հայրենական արտադրության զենք, հրապարակը պայթում էր ծափերից։ Եվ ես այո ուրախ եմ, 2021 թվի ժողովուրդ ջան, 170 միլիարդ դրամ կառավարությունը ներդրել է ռազմարդյունաբերական համալիրում։ 170 միլիարդ դրամ։ Եվ այսօր մենք ունենք ռազմարդյունաբերական համալիր, եւ այդ ռազմարդյունաբերական համալիրի ոչ բոլոր, բայց հիմնական նմուշները դուք տեսաք զորահանդեսին։ Իմիջիայլոց վաղը մարզահամերգային համալիրում բացվում է Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրի ցուցահանդեսը, որտեղ շատ ավելի լայն տեսականի է Հայաստանի արտադրության ցուցադրվելու։ Բայց այսօր կարող եմ ուրախությամբ նշել, որ Հայաստանը զենք է արտահանում առաջին պայմանագրերն են, ժողովուրդ ջան, եկեք ծավալների մասով էլ չչափազանցնենք, բայց արդեն տասնյակ միլիոն դոլարից ավել պայմանագրեր են կնքվել զարգացած երկրների հետ։ Սա շատ կարևոր է, զարգացած երկրների հետ։ Սա նոր որակի պետություն է, բայց ուզում եմ ասեմ, էս էլ օդից չի ընկել, ժողովուրդ ջան։ Մենք 2021-ից 2025 թվականներին գիտության ֆինանսավորումը 2.8 անգամ ավելացրել ենք։ Մենք գիտության ոլորտում 100-ից 300%-ով աշխատավարձերը բարձրացրել ենք։ Մենք Հայաստանում 20 միլիարդ դրամ ենք տրամադրել գիտահետազոտական կազմակերպություններին սարքեր, սարքավորումներ տրամադրելու համար։ Եվ էդ ա որ արտահայտվում է մեր ռազմարդյունաբերական համալիրում։ Եվ մենք այսօր գիտությունից մի ժամանակ շատ մեծ արտագաղթ կար, հիմա ընդհակառակը, մեր գիտնականները վերադառնում են եւ աշխատում են Հայաստանում։ Եվ մենք խնդիր ենք դրել մինչև 2031 թվականը մասնավորի հետ համագործակցության գիտության ֆինանսավորումը դարձնել, հասցնել ՀՆԱ-ի 1%-ի, եւ մենք պետք է շատ աշխատենք այդ ուղղությամբ։ Բայց ժողովուրդ ջան, նոր որակի պետությունը ենթադրում է նոր որակի կյանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, քաղաքացիների համար։ Բայց քանի որ Սևանում ենք, հələ մի հարց տամ, էլի ժողովուրդ, մի հատ հարց տամ, անկեղծ պատասխանեք։ Դուք հիշում եք Սևանի մայրուղու վիճակը 2018 թվական հեղափոխության ժամանակ։ Մի բան փոխվել ա գոնե, նենց մի թեթև բան փոխվել ա գոնե։ Դուք հիշում եք Սևան բնակավայր մտնող ճանապարհների վիճակը 2018 թվականից։ Դուք հիշում եք այն վերևի ճանապարհը, որ ցամաքաբերդ ա, չէ՞ գնում։ Այդ ճանապարհը քանի տարի էր, որ չէ, որ մենք ընդ որում եկել եմ Սևան, մարդիկ ասել են, առաջիններից մեկը պետք ա ցամաքաբերդի ճանապարհը։ Քանի տարի։ Հա՞։ 40 տարի, 40 տարի չի նորոգվել այդ ճանապարհը, 40 տարի չի նորոգվել։ Եվ այդ նորոգված ճանապարհը, ճանապարհները, ժողովուրդ ջան, մեր սիրո արտահայտությունն ա ձեր նկատմամբ։ Մենք ծառայում ենք ձեզ և մենք սիրում ենք ձեզ։ Էսա, բայց դա մենակ ճանապարհը շատ կարևոր ա, բայց ես այսօր մեր մինչև 18 տարեկան երեխաները և 65 պլյուս տարիքի անձինք առողջության ապահովագրության համակարգով պետության կողմից ապահովվում են նվազագույն առողջապահական կարիքներով։ Սենց բան ե՞րբ ա եղել, ժողովուրդ ջան, սենց բան ե՞րբ ա եղել։ Այսօր ես 8 տարի վարչապետ եմ, ժողովուրդ, 7 անգամ մենք անդրադարձել ենք թոշակների հարցին ուղղակի կամ անուղղակի։ 7 անգամ մենք կամ բուն թոշակն ենք ավելացրել, կամ էլ անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի տոկոսն ենք ավելացրել կամ ներդրել ենք համակարգ։ 2018 թվականին ես վարչապետ եմ ընտրվել, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16 000 դրամ, այսօր 46 000 դրամ ա առանց հետվճարի համակարգը։ Սա մեր սիրո արտահայտությունն ա ձեր նկատմամբ։